ինչ մեխանիզմով, ինչ երաշխիքներով են խոսելու Բաքուն ու Ստեփանակերտը։ Իշխանությունն ասում է, առայժմ հայտնի չէ, նոր ձևաչափերը բացառված չեն։ Ընդդիմադիրները հիշեցնում են, Հայաստանն է Արցախի անվտանգության երաշխավորը։ Երևանն իրավունք չունի Ստեփանակերտին թողնել բախտի քմահաճույքին։ Խոսակցությունը գնում է հնարավորինս արդյունավետ մեխանիզմների համար, որպեսզի այդ երկխոսությունը ուրեմն հնարավորինս ստացվի եւ մենք կարողանանք այս առումով քայլ առաջանալ եւ կարողանալ ապահովել արցախայության իրավունքները իրենց հողում։ Եթե մենք խոսում ենք, որ Արցախը չճանաչված հանրապետություն է, ինչպես ենք մենք պատկերացնում ձեր ասած միջազգային գործընկերների հետ փոխհարաբերություններում նրանց կարգավիճակը ընդհանրապես։ Ուրեմն պետք է առաջին հերթին ճանաչել Արցախը, այնուհետև նոր Արցախը ունենա իրավական կարգավիճակ եւ հնարավոր լինի որպես այդպիսի բանակցությունների սեղանին նստել։ Իհարկե սա հերթական անգամ ձեռքերը լվանալու Արցախից Արցախի անվտանգությունը նրբի։ Մենք ամենամեծը առաջ խոսում էին, չէ՞, ազատություններ իրավունքներ։ Այսօր ասում են ազատություններ իրավունքներն չեն կարող ապահովել նաև անվտանգությունը։ Ադրբեջանի կազմում Արցախ գոյություն չի ունենալու։ Խորհրդարանական ընդդիմությունը վստահ է, որևէ արցախցի չի կարող ապրել Ադրբեջանի կազմում ապահով սեփական իրավունքների պաշտպանությամբ։ Լավ է այդ առումով, որ արցախցիները սկսել են արդեն իրենց ակտիվ գործողությունները եւ ըմբոստությունները, որովհետեւ պետք է ցանկացած ձևով մենք կարողանանք ամբողջ աշխարհին լսելի դարձնել, որ եթե Կոսովոյի դեպքում ինքնորոշումը աշխարհի համար ընկալելի է, ինչու պիտի արցախցիների ինքնորոշումը ընկալելի չլինի։ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը սրանք երկու տարբեր բաներ են։ Երբեք, ոչ միայն այսօր, այլև երբեք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը չի եղել տարածքային հարց, չի եղել հողային հարց։ Մշտապես եղել է ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման հարց։ Որ Հայաստանն ու Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչելու են միմյանց տարածքային ամբողջականությունը, Պրահայում պայմանավորվել էին Փաշինյանն ու Ալիևը։ Չնայած սրան, թշնամու ստորաբաժանումներն առ այսօր Հայաստանի սուվերեն տարածքում են։ Այո, Ադրբեջանը պիտի դուրս գա մեր տարածքներից, որովհետև Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը սակարկման ենթակա չէ ոչ մի պայմանով։ Ինչու՞ չես պահանջում դուրս գալ Հայաստանից, Հայաստանի իշխան տարածքից, նոր վերսկսել բանակցություններ։ Զորքերի հետ քաշման պահանջը ըստ էության թե մեր կողմից է դրվել ամենաբարձր մակարդակով, թե նաև միջազգային մեր գործընկերների կողմից, սա գլխավոր շեշտադրումներից մեկն է։ Հայ-ադրբեջանական սահմանին տեղակայվելու են ԵՄ դիտորդները։ Իշխանությունն հույս ունի, որ սա Բաքվին զսպելու, զորքերը հետ քաշելու, կայունություն ապահովելու մեխանիզմ է, մինչև ընդհանուր հայտարարի կան որոշեն երկու երկրների սահմանները, չնայած դրանք ամրագրված են միջազգային փաստաթղթերում։ Այո, գետնի վրա կարիք կա սահմանազատման եւ սահմանագծման, բայց նաեւ Պրահյան հանդիպման արդյունքում ընդունված հայտարարությամբ մենք կարծում եմ, որ սա նաև Հայաստանի համար շատ կարևոր էր այս կետը արձանագրելը, սա եւս մեկ անգամ փակում է բոլոր այն խոսակցությունները, որը ելի նախկինում խոսվեց Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքի հանդեպ նկարտումների մասին։ Գորիս Կապան Մայրուղին այդ սահմանների մեջ չի մտնում, ինչպես նաև չի մտնում այն սահմանների մեջ, որոնք նկարագրված են 2010 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի այդ հատվածի մասին է, չէ՞, խոսքը, որը նոյեմբերի 9-ից հետո անցավ ադրբեջանական վերահսկողության տակ, ոչ չի մտնում Հայաստանի այդ սահմանների մեջ։ Երևանն ու Բաքուն առայժմ լեզու չեն գտնում կոմունիկացիաների ապաշրջափակման հարցում։ Պրահայի հանդիպումներից հետո Փաշինյանն էլ Ալիևն էլ պնդեցին, փոխմբռնում չկա։ ԽՊԱ-ականներն առայժմ համոզված պնդում են, որ Հայաստանի ինքնիշխան տարածքով միջանցք Բաքվին չի տրվելու։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։